Cartes sur table, une émission proposée par Hype FM. Carte sur table, Hype FM-ի շաբաթօրյա հայտագիրը։ Bonjour et bienvenue à ce nouveau numéro de Cartes sur table sur Hype FM. Le 13 septembre, l'Arménie a de nouveau été violemment attaquée par l'Azerbaïdjan, causant la perte au dernier bilan connu de 207 personnes côté arménien, dont 5 femmes et 6 civils, le tout en à peine plus de 24 heures avant qu'un précaire cessez-le-feu soit établi. Un bilan terrible, montrant la violence et la puissance de feu mise en œuvre par l'Azerbaïdjan face à une armée arménienne qui ne dispose que du courage de ses soldats et de ces maigres armements encore existants depuis la fin de la guerre des 44 jours, du fait que les stocks n'ont malheureusement pas été reconstitués. On peut aussi réfréner le dégoût que nous inspire le régime Aliyev et la sauvagerie de ses soldats, nourris au lait de la haine anti-arménienne depuis 30 ans, et prêts à réaliser en toute impunité toutes les exactions, tous les crimes de guerre possibles. Je dois vous dire qu'à titre personnel, je garderai jusqu'à la fin de mes jours dans ma mémoire les images du corps torturé de la soldate Anouch Apetian, et pour moi le pardon sera impossible. Comment peut-on justifier ou mettre de côté ces abominations commises par les troupes azerbaïdjanaises et imaginer que demain, Arméniens et Azéris se tiendront la main en vivant en paix? Comment peut-on croire que la Turquie et l'Azerbaïdjan stopperaient leur rêve pan-turc d'annihilation du peuple arménien pour peu qu'on leur donne l'Arsar et que l'on reconnaisse les frontières? Comment a-t-on pu penser que la Russie condamnerait l'agression de l'Azerbaïdjan sur l'Arménie et l'occupation de son territoire souverain alors qu'elle réalise la même chose en Ukraine? Comment peut-on penser que le retour en force des États-Unis dans le Caucase ne masque pas la volonté d'arracher l'Arménie à l'orbite russe? Peut-on encore douter que c'est le plan imaginé avec la révolution de velours, contrarié uniquement par la guerre des 44 jours et la mise à genoux militaire de l'Arménie? Comment ne pas imaginer que si ce retour en force ne se traduit pas en actes, comme des ventes d'armes massives et une protection militaire effective, l'Arménie aura des conséquences majeures sur son existence même en tant qu'État? Comment encore faire confiance à la France ou à l'Union européenne, qui en parole soutiennent l'Arménie et qui en acte signent des accords gaziers avec l'Azerbaïdjan pour éviter d'avoir froid cet hiver, et en lui fournissant puces et systèmes de défense lui permettant de viser les soldats arméniens? À ces questions, nous tenterons de répondre ce matin avec nos invités, Christian Makarian, éditorialiste et journaliste, et Agop Dekhachadourian, président du Bureau mondial de la FA Tachnaksutun. Vous nous écoutez en direct à Paris, Valence ou Marseille, mais vous pouvez également nous regarder en direct sur votre téléviseur à partir de votre chaîne YouTube ou sur votre smartphone, sur notre site internet radio-hypefm.com, et puis sur nos lives Facebook et YouTube, mais également sur notre application smartphone. Cette émission sera également disponible en podcast sur notre site internet et rediffusée à l'antenne demain matin à 9h15. Nous sommes maintenant en ligne avec Christian Makarian. Christian Makarian, bonjour. Bonjour à vous. Alors, je l'ai dit, nous avons de nouveau rencontré la guerre, et cette fois-ci sur le territoire souverain de l'Arménie. Comment en est-on arrivé là sur le plan géopolitique? C'est une cascade, une succession d'erreurs d'une profondeur inouïe et de décisions aberrantes, voire de non-décisions, sur lesquelles, à mon avis, on peut bien entendu revenir, mais il est inutile de disserter, puisque maintenant il vaut mieux, pour essayer de garder le moral, et je tiens à ce point plus que tout autre, il faut cultiver un moral et ne pas se considérer comme complètement anéanti. Je crois que tout simplement, il faut revenir froidement aux erreurs commises sans procéder à des mises en cause individuelles ou à essayer de désigner des personnes plus que d'autres, puisque nous avons tous nos choix, nos préférences, nos goûts et nos dégoûts, mais ce n'est plus le sujet de l'heure. Le sujet de l'heure, c'est la survie d'une nation qui a le droit absolu à l'existence, à la liberté et à la vérité. Je ne suis pas sûr que la vérité soit répandue par les propres dirigeants de l'Arménie. Je pense même
qu'il y a beaucoup de mensonges qui sont diffusés, mais là encore, n'entrons pas dans ces procès-là. Essayons de rester sur l'essentiel. Vous avez deux entités, désormais, claires et nettes. Vous avez un territoire arménien qui est menacé de disparition ou d'une amputation tellement sévère qu'elle correspondrait à une forme d'anéantissement lent mais certain. Et de l'autre côté, vous avez une diaspora mondiale qui, dans son impuissance, doit constater tout cela et qui doit essayer d'éponger ou d'écoper toutes les erreurs qui ont été commises en essayant de mobiliser partout où elle le peut les opinions publiques des pays dans lesquels les descendants du génocide vivent pour éviter l'indifférence et essayer de soulever au moins, à minima, un élan de soutien international qui permettrait de retenir les coups bas portés par l'Azerbaïdjan à l'Arménie et spécialement par son leader, le dictateur Ilham Aliyev. Ça fait quand même, ça représente tout ce que je viens de décrire, un objectif assez différent que celui qui consiste à brasser toute une série d'idées du genre il faut, il faudrait, il aurait fallu. Oui, nous savons tous ce qu'il aurait fallu, et d'ailleurs en particulier ce qu'il n'aurait pas fallu faire. Nous savons tous que des erreurs absolument considérables ont été commises, et nous savons tous que les autorités d'Erevan se signalent par une incompétence flagrante. Mais il est inutile d'en rajouter aujourd'hui encore, ou bien on considère que la situation est désespérée, et à ce moment-là, ce débat n'a pas lieu d'être, ou bien on considère que le droit légitime d'un peuple à exister sur un territoire déterminé mérite qu'on se mobilise. Et je propose qu'on reste dans cette deuxième option résolument optimiste. Alors, vous avez tout à fait raison, et j'ai essayé de ne pas justement citer de personnes dans mon introduction, mais on sait que Aliyev, comme tous les dictateurs, quand ils disent quelque chose, ils vont poursuivre leurs menaces, ils vont mettre à exécution leurs menaces. Quels sont les moyens de la communauté internationale pour stopper, pour arrêter encore Aliyev ? Alors, l'Arménie a un atout et un seul, principal. Ce n'est pas sa force économique, encore qu'il existe un réel dynamisme économique arménien, mais on pourra l'aborder tout à l'heure. Ce n'est pas sa force militaire qui est complètement anéantie, ce n'est pas son soft power, c'est fondamentalement le fait que c'est un État qui est dans cette région-là le plus proche possible de ce qu'on appelle un État de droit. Et c'est une démocratie. Donc, il ne faut jamais oublier que dans le triangle où se situe l'Arménie, vous avez trois États, la Turquie, l'Azerbaïdjan et l'Iran, qui, pour des raisons diverses, se trouvent quand même dans le camp des démocratures ou des dictatures. L'un d'entre eux est au banc de tout le monde occidental, c'est l'Iran. L'autre, la Turquie, est tout de même subit un procès régulier en raison des incartades de son dirigeant qui menace toute une série de dirigeants occidentaux, en particulier le président français, il l'a fait dans le passé récent. Et puis le troisième État est littéralement jugé peu désirable, mais malheureusement très utile, surtout depuis l'initiative aberrante entreprise par Vladimir Poutine en Ukraine. Donc la première chose qu'il faut voir, à mon avis, c'est le contexte géopolitique global. J'ai entendu des dirigeants arméniens, j'ai entendu des responsables en diaspora, j'ai entendu des responsables religieux, j'ai entendu toutes sortes de gens tenir à l'unisson un seul et même discours. La Russie, la Russie, la Russie. Moi, je pose une seule question aujourd'hui dans cette heure dramatique. Est-ce que les Arméniens sont conscients de ce qu'ils disent quand ils disent qu'il faut soutenir la Russie coûte que coûte, que la Russie est l'avenir de l'Arménie, le seul soutien, etc., etc. Est-ce que vous n'avez pas l'impression que le discours a un peu changé depuis maintenant un peu plus d'une semaine, ou depuis 15 jours, depuis l'attaque ? Non, mais vous vous rendez compte, Harout, comme vous le dites, depuis 10 jours. Oui. Depuis 10 jours. Mais ce n'est pas en 10 jours, en pleine offensive de l'ennemi que vous allez
changer une option fondamentale comme de ce type-là, d'autant que toute l'armée, tout le schéma de défense calamiteux qui est celui de l'Arménie est calqué sur l'armée russe. Donc, il faut réfléchir au fait qu'on entend encore beaucoup, mais vraiment beaucoup, y compris en diaspora, parmi des gens qui ne connaissent pas la Russie, qui sont même jamais allés parfois, même souvent, on entend dire la Russie est la seule option, et j'ai même entendu des gens dire l'annexion par la Russie sauverait l'Arménie. Soyez certains que non. Ça, il faut vraiment se l'enlever de la tête. Vous avez vu ce qui se passe en Ukraine. Chacun peut juger de la situation. Est-ce que le cas de l'Arménie est plus proche de celui de l'Ukraine ou plus proche de celui de la Russie? Objectivement, le cas de l'Arménie ressemble beaucoup à celui de l'Ukraine. Si on considère que le Karabakh, toute proportion et comparaison mise à part, ressemble à une sorte de Donbass, la Russie laisse faire l'Azerbaïdjan parce qu'elle voit une symétrie entre le cas du Karabakh et le cas du Donbass. Et qu'on ne vienne pas me dire que les 2000 soldats russes présents au Karabakh permettent au Karabakh de continuer à exister. Non, c'est une solution transitoire. Parce que le Karabakh offre pour la Russie l'avantage considérable, et ça il faut le comprendre dans le discours russe, d'avoir un pied en Azerbaïdjan. Les Russes sont au Karabakh comme force d'interposition, non pas pour soutenir les gentils Arméniens, mais pour avoir un pied militarisé à l'intérieur du territoire azerbaïdjanais, car la Russie considère que le Karabakh fait partie de l'Azerbaïdjan. Point final. Il n'y a pas un officiel russe qui se risquera à dire que le Karabakh est arménien. Non, le Karabakh est peuplé d'Arméniens. C'est pas pareil. Donc, il faut quand même cesser dans un premier temps, avant d'avoir des illusions stratosphériques, il faut cesser de se tromper de lecture géopolitique. La Russie n'est plus, c'est absolument tragique, à supposer qu'elle l'ait jamais été, n'est plus le soutien exclusif, indispensable, vital, existentiel de l'Arménie. Justement, on a vu cette semaine, à la fois par la visite historique, on peut le dire, puisque de Nancy Pelosi, la présidente de la Chambre des représentants, avec un discours très fort des États-Unis. On a vu aussi les représentants de l'Arménie qui ont mis en cause l'alliance militaire au sein de l'OTSC, qui ont manifesté un certain nombre de récriminations à l'égard de la Russie en lui disant que vous n'êtes pas intervenu suffisamment fort et suffisamment rapidement. On a vu hier, pas plus tard qu'hier, des rencontres entre l'Arménie et le secrétaire général de l'OTAN, Jens Stoltenberg, qui semblait quand même être pour demander à ce que l'OTAN s'implique davantage dans le Sud-Caucase. Est-ce que c'est, comme vous disiez, 10 jours c'est trop court, est-ce que c'est pas un peu trop tard ou est-ce que ça peut encore jouer un rôle? Ça arrive au plus mauvais moment parce que ce n'est pas, alors que vous avez objectivement encore besoin de l'appui russe, même comme force d'interposition, ce n'est pas au moment où vous subissez une défaite qu'il faut changer d'allié. Parce qu'à ce moment-là, vous perdez l'allié précédent sans avoir acquis encore le nouvel allié. Comment voulez-vous que les États-Unis apportent une aide concrète en termes d'armement au territoire arménien, puisque l'Arménie est officiellement encore signataire de l'OTSC, qu'elle est encore impliquée de façon économique, bancaire, par exemple, ça explique l'afflux des Russes à Erevan, c'est pas uniquement... Et encore plus les derniers jours, là, visiblement, il y a beaucoup de jeunes qui partent vers l'Arménie. Une des raisons, c'est que les transactions bancaires sont facilitées et que l'Arménie reconnaît le rouble comme monnaie d'échange. Donc pour les Russes qui vont à Erevan, il n'y a pas de perte sur leur compte en banque. Vous voyez, ça c'est quand même des choses qu'il faut rappeler aussi. Donc ce n'est pas le contexte idéal pour procéder à un revirement d'alliance. C'est même pas, à mon avis, tout à fait recommandé. Il faut simplement avoir une position d'équilibre. Je vous donne un seul exemple. À supposer même que vous obteniez, ce qui n'est pas possible, mais à supposer même que vous obteniez un appui concret
militaire des États-Unis, les États-Unis auront une idée principale en tête en mettant un pied en Arménie. C'est d'avoir un balcon sur l'Iran. Or, l'intérêt objectif de l'Arménie n'est pas d'ajouter à son catalogue d'ennemis un nouvel ennemi qui s'appellerait l'Iran des mollahs. Je pense que ce n'est pas très malin. Il faut donc, dans le cas de la diplomatie arménienne, avoir plusieurs fers au feu et ne sortir, c'est uniquement ça que j'essaie d'expliquer, du caractère exclusif de l'alliance avec les Russes. C'est totalement exclusif de toute autre chose, de toute autre ouverture. C'est à ça qu'il faut renoncer et c'est vers une attitude beaucoup plus diplomatiquement diversifiée et beaucoup plus fine, plus habile qu'il faut prêter le flanc aujourd'hui. Il faut que l'Arménie garde son lien historique et assez fondateur avec la Russie. Il n'est pas question de remettre ça en cause, mais il est juste question de remettre en cause le caractère exclusif de cette alliance. Et ça, ce contexte actuel fournit à l'Arménie un prétexte tragique et dramatique, mais tout de même un prétexte qui est celui de l'abandon de l'Arménie par les Russes au plan militaire. Donc il est facile de dire aux Russes, c'est pas facile du tout, je retire ce que je viens de dire, il est très difficile, mais possible de dire aux Russes, regardons les choses. Vous dites que vous nous aidez, vous le dites à longueur de discours, mais concrètement, vous n'avez jamais réagi, ni jamais déclenché l'OTSC et la clause d'assistance mutuelle depuis les agressions de l'Azerbaïdjan. Oublions même la guerre des 44 jours de 2020 et ne parlons que de cette année 2022. Vous n'avez absolument pas agi, alors qu'au mois de janvier, l'OTSC s'est mobilisé en 24 heures pour aller intervenir au Kazakhstan. Et en plus, pour une cause interne, le Kazakhstan n'était pas menacé d'invasion par un pays voisin, c'est le moins qu'on puisse dire. Donc, quand l'OTSC veut, l'OTSC peut. Donc, il est clair que l'OTSC ne veut pas. Donc, dans ce cadre-là, pour l'Arménie, le sujet devient non plus du tout alliantiel, si je puis m'exprimer par ce barbarisme. C'est plus une question liée à l'alliance, c'est une question liée à l'existence. Donc, l'Arménie a le droit de défendre son existence en diversifiant ses liens. Alors, le problème, c'est que dans le contexte actuel de la guerre en Ukraine, il est évident qu'il ne faut absolument pas prendre le risque d'irriter ni d'agacer les Russes. Il faut poser le problème, il faut leur poser un problème. Dire, voilà, vous allez perdre l'Arménie, et si Aliyev arrive à ses objectifs, même dans le cadre d'une annexion éventuelle de l'Arménie à la Fédération de Russie, pour fabriquer une sorte de Kaliningrad du Caucase, coupé de la continuité territoriale avec la Russie, mais une sorte d'enclave, même dans ce cadre-là, si il n'y a plus le sionique, vous n'aurez plus d'Arménie, tout simplement parce que les Arméniens s'en iront. Et c'est quelque chose de tout à fait essentiel que de conserver l'Arménie dans ses frontières actuelles. Alors après, je trouve personnellement hallucinant, ahurissant, incompréhensible que des dirigeants arméniens fiers de l'indépendance depuis 1991 n'aient jamais fixé de ligne frontière au motif qu'ils occupaient tous les territoires au-delà de la frontière, sur le territoire objectivement reconnu par le monde entier, qui était celui de l'Azerbaïdjan. Je parle des 7 districts qui entouraient le Karabakh. Une chose était de transformer le Karabakh en citadelle défendue par des forces arméniennes, une autre était d'occuper tout ce qu'il y avait autour et de considérer qu'il n'y avait plus besoin de tracer de lignes frontières entre les deux États. Donc il va falloir quand même la tracer, cette frontière. Et le moins qu'on puisse dire, c'est que pendant 2 années, Pachinian a essayé de gagner du temps, de finasser. C'est sans doute
en partie ce qu'il fallait faire, mais honnêtement, là encore, les Russes n'ont pas été extrêmement loyaux dans l'appui apporté aux Arméniens pour fixer cette ligne frontière. La preuve, c'est qu'on ne l'a toujours pas fixée. Et là, Aliyev se jette sur cet argument avec, de son point de vue, un certain nombre de bonnes raisons, de son point de vue à lui, qui est de dire, voilà, puisque les Arméniens n'ont pas fixé de ligne frontière, moi j'avance. Et là, si vous voulez, il faut quand même que les Arméniens se regardent dans la glace. Il faut savoir ce que l'on veut. Il y a 3 sujets, et sur les 3 sujets, ils ont laissé Aliyev avancer. Le premier sujet, c'est le statut du Karabakh. Je reconnais que la négociation est très, très difficile, vu le caractère rédhibitoire, compris les revendications d'Aliyev. Le deuxième sujet, c'est la frontière entre l'Arménie et l'Azerbaïdjan. Là, l'Arménie avait sûrement une meilleure marge de manœuvre que sur le Karabakh. Elle ne l'a pas utilisé. Et le troisième sujet, c'est le corridor que les Azéris appellent du Zangezur, c'est-à-dire la jonction entre le Nakhitchevan et l'Azerbaïdjan, mais ce n'est pas vraiment la jonction entre le Nakhitchevan et l'Azerbaïdjan, c'est la jonction entre Ankara et Bakou, directement. Donc ça ne figure pas à l'article 9 de la Convention du 9 novembre 2020, qui n'est pas un cessez-le-feu, mais qui est une véritable convention entre les deux États. Le terme de corridor n'est pas appliqué à cette zone-là. Il est appliqué à la zone au nord de la Chine. C'est ce qui est écrit noir sur blanc dans le texte. Donc, il y avait des arguments. Les Arméniens les ont fait valoir. Mais il fallait hiérarchiser les choses. Le fait que le sujet du Karabakh, le sujet de la frontière et le sujet du corridor soient constamment mêlés a empêché, et ça, Aliyev en a fait un bloc, il fallait découper cela en 3 questions tout à fait distinctes. Ça s'appelle de la diplomatie, et je pense que les Arméniens le savaient parfaitement, tout ce que je viens de dire, mais ils n'ont pas su le faire. Ils n'ont pas su mobiliser des nouveaux alliés sur chacun des sujets, par exemple. La dernière fois qu'on s'était eu justement après, au mois de janvier, après l'intervention au Kazakhstan, et puis la guerre en Ukraine, hein, on avait fait un point. Vous étiez très dur en mettant en parallèle la communication de l'Ukraine vis-à-vis de l'Occident, vis-à-vis de la communauté internationale, et la communication de l'Arménie, qui est, vous venez de le dire, qui est dans les mêmes conditions, attaquée, menacée là-dessus, et que finalement l'Arménie n'a pas réussi à s'imposer sur le plan de la communication internationale. C'est la base de tout. Il fallait que l'Arménie s'appuie sur ses atouts. Pachinian avait une bonne image au départ. C'est beaucoup moins le cas aujourd'hui. Hein. Beaucoup moins. Mais il avait une bonne image. Il avait une connexion de qualité avec Macron, un certain responsable européen. Honnêtement, il aurait pu la mobiliser bien davantage qu'il ne l'a fait. Et il ne l'a pas fait. Vous l'avez vu faire beaucoup d'allers-retours à Paris ? Non, pas plus que de beaucoup de conférences de presse ou de vidéos. Voilà, il aurait dû quand même venir plusieurs fois, s'occuper de cela, en faire un sujet désenclavé. Bon, sans pour autant trahir les Russes. Encore une fois, il faut être habile dans tout ça et il ne faut pas se mettre les Russes à dos, que ce soit clair et net. Je l'ai déjà dit et je le répète. Mais on peut diversifier les choses. La première chose que pouvait faire Pachinian, sans avoir une mobilisation extérieure, des millions de dollars, des livraisons d'armes et autres, c'est pas la peine d'invoquer des événements entre guillemets miraculeux, c'était ce que l'Ukraine a su faire, avec 44 millions d'habitants, l'Ukraine, contre plus de 140 en Russie, l'Ukraine est en train de donner une leçon aux Russes. Comme quoi on peut. Donc, pourquoi ? Parce que le peuple ukrainien tout entier s'est mobilisé. Et ça n'est pas le cas en Arménie de la même façon. Le patriotisme est très fort. L'esprit de sacrifice est très grand. Mais il ne s'agit pas de mourir. Il s'agit de vivre.
Les Arméniens doivent vivre. Ils ont une démocratie vivante et une démographie très faible. Il faut tenir compte d'une armée d'une démographie faible. Prenons par exemple une comparaison qui est le modèle helvétique. La Suisse a une armée citoyenne, une armée populaire au sens noble. Tout le monde a un entraînement et a chez soi, tous les hommes, et parfois même dans certaines conditions les femmes. Dans le cas de l'Arménie, ça demande d'être considéré, les hommes et les femmes. Tout le monde a un équipement dans son placard à la maison. Tout le monde a des périodes de réserve et d'équipement. Dans les 2 dernières années qui ont suivi la défaite terrible de la guerre des 44 jours, je ne sache pas que quoi que ce soit ait été entrepris dans le sens de la défense civile ou de la mobilisation d'une véritable armée citoyenne. Il y avait quand même des choses à faire, sûrement plus que ce qui n'a été fait. Il y avait des postes frontières, des abris anti-drones, des choses à construire, à bâtir. Il y avait une mobilisation à établir. En Ukraine, le président Poroshenko, qui a précédé Zelensky, déteste Zelensky. Zelensky déteste Poroshenko. Lorsque l'armée russe a envahi au tout premier jour de la guerre et dans la dernière semaine du mois de février de cette année, a envahi par le nord et par la Biélorussie l'Ukraine pour aller vers Kiev, Poroshenko s'est mis en treillis, sans grade, lui l'ancien président, et il s'est mis aux ordres de l'armée ukrainienne dirigée par son principal concurrent qu'il détestait, à savoir Zelensky. Ça, c'est une image peut-être, mais c'est en même temps un très fort symbole. Il fallait produire cet esprit-là d'unité nationale, de réduction des conflits, des rivalités internes au profit de la noblesse de la cause nationale. Ce n'a pas été le cas et je pense que M. Pachinian n'a pas su le faire. Il n'a pas su créer cet esprit, trouver le discours, le storytelling mobilisateur et l'impulsion nécessaire pour qu'un petit pays qui avait une armée détruite rebâtisse son esprit de défense à défaut de disposer, n'est-ce pas, de missiles supersoniques ou d'une noria de drones. On peut quand même se défendre. Et il y a beaucoup d'exemples qui l'ont prouvé dans l'histoire. Jamais les États-Unis, avec leur délire de supériorité technologique, n'ont soumis finalement le peuple vietnamien. Ils n'ont fait que le saigner et le faire souffrir, mais ils n'ont pas vaincu. Donc il y a quand même quelque chose qui se passe au niveau psychologique politique qu'il faut analyser froidement. L'Arménie n'est pas démunie de tout esprit mobilisateur, elle a une force, elle a une culture, elle représente une civilisation, et plutôt que de peindre des croix sur des chars, ce que je trouve absolument stupide, grotesque et pour tout dire impie, eh bien, il y avait toute une mobilisation à faire sur l'esprit national de défense du territoire, d'un peuple, d'une tradition, d'une civilisation et d'une histoire. Cela n'a pas été entrepris. Durant les 2 dernières années, on a vu un État à genoux, même géniard, on a vu un État geindre. Ce n'est pas une attitude politique solide. C'est un esprit de résistance, une flamme qu'il fallait rallumer. Pour utiliser encore un autre exemple, je sais que comparaison n'est pas raison, quand la France est vaincue, humiliée en 1940, vous savez très bien quelle a été l'attitude du général de Gaulle. Bon, on peut L'esprit de aussi... résistance et d'union. Oui. Et ce n'est pas vrai qu'en 1944, la France a vaincu les Alliés, c'est pas vrai. Mais de Gaulle lui a quand même redonné à la France un statut même exorbitant par rapport à l'effort militaire qu'elle avait accompli. Donc il y a des choses comme ça, je répète, comparaison n'est pas raison, mais il y a des choses comme ça qui tiennent à l'esprit de défense, encore une fois, sous leurs yeux. Pendant le drame qu'ils ont subi, les Arméniens avaient l'exemple de l'Ukraine, avec tout ce que l'Ukraine a subi comme sacrifice, parce que quand on fera le bilan humain que pour l'instant
on ne peut pas faire et que pour des raisons de propagande de guerre, les forces ukrainiennes ne feront pas, vous verrez que le bilan se soldera par un véritable carnage qu'a subi la population ukrainienne, sans compter les destructions de villes, etc. Donc il faut savoir si l'Arménie veut vivre sur cette terre, même les fameux 29 800 km² dont parle Pachinian, même cela, ça se défend, et ça ne se défend pas uniquement en essayant un jour d'amadouer Poutine, le lendemain, littéralement, en faisant la tête et en n'allant pas à Samarcande parce qu'on n'est pas content. Je veux dire, il y a un côté terriblement amateur et incompétent dans tout cela, qui est peut-être ce qu'il y a de plus tragique. Parce qu'un peuple n'a pas à subir dans sa chair et par le sang versé les insuffisances de ses dirigeants à ce degré-là. Je voudrais maintenant, on vient de parler de l'Arménie, mais je voudrais qu'on parle un peu de l'Europe et à l'intérieur de l'Europe, de la France. On a quand même l'impression que, avec l'initiative d'Ursula von der Leyen qui est allée négocier un contrat gazier avec l'Azerbaïdjan, l'Europe s'est un peu mise dans un corner. La France a bien réagi. La France a été une des premières à condamner l'agression de l'Azerbaïdjan. Mais on peine à voir maintenant des actes derrière. Pensez-vous par exemple que l'Europe pourrait prendre des sanctions à l'égard de l'Azerbaïdjan tant qu'elle n'a pas quitté le territoire souverain de l'Arménie? Je ne pense pas que l'Europe puisse prendre des sanctions parce que le régime des sanctions est inscrit sous la règle de l'unanimité des 27 et vous ne la trouverez pas, cette unanimité. En revanche, le fait que l'Europe se soit ruée, il n'y a pas d'autre mot, vers l'Azerbaïdjan pour compenser les pertes de livraison de gaz russe et de pétrole russe, n'inclut pas forcément un alignement sur tout ce que fait l'Azerbaïdjan. Autrement dit, ce n'est pas parce que vous avez des relations commerciales, même importantes et stratégiques avec un pays, que vous appuyez tout ce qu'il fait. Nous achetons du pétrole à l'Arabie Saoudite et nous désapprouvons quand même l'application de la charia, il me semble. Donc, nous ne soutenons pas l'Arabie Saoudite dans un certain nombre d'actions qu'elle entreprend. Donc, ce n'est pas parce qu'on achète, là encore, il faut être subtil, du pétrole à l'Azerbaïdjan, et parce que Mme von der Leyen a réagi comme mandataire d'un certain nombre de pays qui exigeaient d'elle qu'elle fasse cela, et oui. Ce n'est pas parce que nous avons passé des accords avec l'Azerbaïdjan que ça autorise l'Azerbaïdjan à violer les frontières de l'Arménie et à écraser des villes arméniennes. Là, c'est là qu'il faut faire porter le débat sur la différenciation entre une relation commerciale et le fait que Aliyev utilise cette relation commerciale pour en faire un acte de guerre, un facilitateur de la guerre. C'est cela qu'il faut dire, plutôt que d'attaquer le régime azerbaïdjanais, parce que le régime azerbaïdjanais, ni vous ni moi, ne le changeront en aucune façon. Donc, nous n'avons aucune prise sur cela. La seule chose que l'on peut avoir comme objectif, c'est de défendre l'Arménie. Or, l'Arménie n'a pas à subir les effets pervers d'une relation gazière que, par ailleurs, on peut comprendre. Je précise, on peut. Si vous commencez à dire l'Union européenne n'a pas à acheter de gaz à l'Azerbaïdjan, vous mettez dans une contradiction. Ça, c'est une spécialité arménienne nouvelle, c'est-à-dire que vous faites de l'Union européenne un nouvel adversaire de l'Arménie, c'est-à-dire une union de pays qui vous paraît critiquable et que vous critiquez, alors même que vous avez besoin de l'Union européenne pour tempérer Aliyev. Donc là-dessus, je crois qu'il faut faire très attention quand des accusations à l'emporte-pièce sont lancées contre l'Union européenne, contre Ursula von der Leyen. Il faut savoir si vous avez besoin de l'Union européenne ou si vous n'en voulez pas. Il me semble qu'on en a plutôt besoin. Donc, il faut être, là encore, subtil. Oui, l'Union européenne peut acheter du gaz
à la limite, ce n'est pas notre problème. Mais le problème de l'Arménie, c'est que aucune transaction commerciale ou financière avec l'Azerbaïdjan ne saurait justifier ou faciliter l'attitude agressive et la brutalité guerrière, la haine dont fait usage le dictateur Aliyev contre l'Arménie. Dernière question, Christian, on va prolonger justement dans ce contexte-là. Le président Macron peut-il, doit-il prendre une initiative et de quelle sorte? Doit-il se rendre à Yerevan? Doit-il se rendre à Bakou? Que peut-il faire? Alors, il peut se rendre à Yerevan, comme l'a fait Nancy Pelosi. D'ailleurs, ça serait bien qu'il y ait un cortège de dirigeants européens, pas seulement français. Ça aurait été très bien, par exemple, qu'Ursula von der Leyen s'y rende, mais ça aurait fait hurler, bien sûr, l'Azerbaïdjan. Donc, je pense que l'Europe n'aurait pas pris ce risque en aucun cas. Donc, ce n'est pas la peine d'imaginer des hypothèses aussi farfelues. Mais ce que je veux dire, c'est que la venue de Pelosi, quelque part, sanctuarise le territoire national arménien. Si Macron s'y rendait, ça contribuerait à sanctuariser le territoire national arménien. Si d'autres dirigeants s'y rendaient, aussi. Et je pense que l'Arménie souffre d'un enfermement. Il faut qu'elle ouvre et qu'elle reçoive davantage de visites. C'est tout à fait essentiel. Donc, toute personnalité démocratique, animée de bonnes intentions qui se rend en Arménie, à mon avis, est bienvenue. C'est quelque chose, je ne le dis pas, il ne faut pas être naïf, que ça fera changer d'avis Aliyev, mais ça le fera quand même un petit peu réfléchir ou différer ces violations ou ces brutalités d'une façon ou d'une autre, parce qu'il est quand même beaucoup plus difficile d'agresser un pays dont il est question dans l'actualité internationale. Un autre sujet que l'Arménie n'a absolument pas compris, c'est que, par exemple, la disposition d'images dans l'époque actuelle, avec l'exemple de l'Ukraine, qui est pourtant flagrant, qui a gagné au début, non pas militairement, mais une guerre de la communication, de l'Arménie doit se lancer, à défaut d'équipement militaire, dans une guerre de la communication. Et ça, c'est tout à fait essentiel. Non, nous, on interdit aux journalistes d'approcher. Alors, les journalistes sont interdits d'approcher, les autorités militaires racontent des bobards, il faut quand même le dire, ce n'est pas fiable, et donc du coup, le résultat, c'est que les journalistes français, dans leur majorité, mais aussi britanniques, mais aussi américains, mais aussi allemands, disent, bon ben voilà, deux nations sont en guerre l'une contre l'autre, c'est un conflit ancestral, chacun accuse l'autre, point final. Et vous ne pouvez pas déclencher une empathie avec ce comportement-là. Il faut absolument que l'Arménie prenne conscience qu'une guerre de la communication est pour un petit État face à un État beaucoup plus fourni sur le plan militaire, un des moyens de défense absolu. Enfin, il me semble quand même qu'on a l'exemple sous les yeux, criant avec l'Ukraine. Avant de remporter la moindre bataille ou le moindre succès militaire, il a fallu quand même plusieurs mois. L'Ukraine n'a cessé de reculer. Pourtant, pendant qu'elle reculait, Zelensky livrait une véritable bataille de la communication. Alors c'est là que les Arméniens doivent être très malins. Au lieu d'attendre des armements et des équipements de la part des États-Unis, ils peuvent peut-être, en irritant beaucoup moins les Russes, recevoir des spin doctors, c'est-à-dire des conseillers en communication, puisque la communication de Zelensky a été faite par des Américains et des Britanniques, tout le monde le sait. Donc là-dessus, on pourrait davantage se battre, parce que c'est un combat aussi, pour démontrer que l'Arménie a des droits simples mais sacrés, les droits de tout peuple, et que ces droits sont violés par le voisin azerbaïdjanais. Et il y a quelque chose d'autre à mettre en avant que ce misérabilisme arménien, que cette souffrance perpétuelle qui fait de l'Arménie une nation pour laquelle on a de l'empathie uniquement quand elle est menacée d'écrasement. Il faut qu'on ait de l'empathie aussi pour la production culturelle
la vitalité que représente ce pays, y compris son économie, et pour le facteur de paix. Parce que l'Arménie, tout de même, est un pays qui permet à la Russie, via la Géorgie, avec laquelle elle a maintenant de bons rapports, ça c'est un acquis de Pachinian, il faut le souligner, je crois, mais c'est un pays qui permet une communication nord-sud, et c'est un pays qui, normalement, empêche la brutalisation totale de cette région en constituant une enclave démocratique de racines chrétiennes dans une zone où il n'y a ni racines chrétiennes ni douceur de vivre, n'est-ce pas? C'est le moins qu'on puisse dire. Ni démocratie. Voilà, ni démocratie. Donc, c'est essentiel que ce pôle démocratique demeure pour l'ordre général du monde. Et c'est ainsi qu'il faut le proposer. Donc, dans la guerre de communication, il ne s'agit pas que de montrer les atrocités commises sur des corps humains par les forces azerbaïdjanaises, mais il s'agit aussi de montrer la vitalité d'un peuple qui est proche des peuples européens, beaucoup plus que des autres peuples de la région. Et cette guerre de communication, elle est essentielle. Alors là, vous pouvez faire venir des Américains, des Français, des Britanniques. Ce travail, il doit être accompli. Il est absolument essentiel. Et nous avons la démonstration, une dernière fois, sous les yeux, flagrante, de l'efficacité de ce combat-là à travers l'exemple de l'Ukraine. L'Ukraine a repris confiance et a rebâti son esprit de défense à partir de la guerre de communication. Mais elle a un leader qui est un professionnel de la scène et de la comédie aussi, qui est Zelensky, qui a su le faire. C'est, à mon avis, de cette façon-là qu'il faut repenser le redressement, le relèvement de l'Arménie, beaucoup plus qu'en termes strictement militaires, car vous n'aurez pas de livraison de missiles, vous n'aurez pas de livraison de drones et de chars, et de toute façon, le budget de l'Arménie ne le permet pas. Il est trop faible. En revanche, je maintiens, et je terminerai sur cette touche optimiste, l'Arménie a des atouts, elle ne les a pas encore mis en œuvre ni complètement mobilisés. Il est temps, grand temps, plus que temps, de le faire. Eh bien, écoutez, Christian Macarian, merci encore pour cette interview qui est toujours avec vous éclairante, et à une prochaine fois sur les ondes de Hype FM. Merci encore. Alors, avant de passer à notre deuxième invité, qui sera interviewé par Mariette Garabedian, je vous propose une petite plage musicale.
Après cette page musicale avec André et Tsavodani Martsar, je vous propose de retrouver notre deuxième invité, Agop de Khachaturian, le président du Bureau mondial de la FRA Tashnak Soutoun, qui sera interviewé par Mariette Garabedian. Սիրելի ունկնդիրներ, մեր հյուրն է հիմա Հակոբ Տեր Խաչատրյանը, Հայ Հեղափոխական Դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչ, որը կգտնվի հիմա Հայաստան, ուր տոնակատարության շքերթի միջավայր չի դիրեր, այլ անգամ Եռաբլուրի այցելությունը կռվի առարկա դարձած է եւ այսօր հարկելու պատվելու մեր զոհված զինվորներու ծնողներուն, որոնք մեր հայրենիքին նվիրեցին իրենց ամենաարժանին, կխոշտանգվի ոստիկանության կողմէ։ Հակոբ Տեր Խաչատրյան, բարի եկած եք IPFM։ Բարեցես, ընկերի Մարիետ։ Շնորհակալ համար։ Խնդրեմ, մենք ենք շնորհակալ։ Դուք սեպտեմբեր 21-ին այցելեցիք Հայաստանի առաջին հանրապետության հիմնադիրներեն Արամ Մանուկյանի շիրիմին ձեր հարգանքի տուրքը մատուցելու։ Ձեր կարծիքով առաջին հանրապետութենեն եւ մանավանդ 1991-ի Հայաստանի հանրապետությունն ինչ մնացած է այսօր։ Նախսեն, որ սեպտեմբեր 21-ի մեր հարգանքի տուրքը մատուցանեցինք թե Արամի շիրիմին, ուրեմն Թոխմախի քերեզմանատան մեջ, եւ թե առավոտյան այցելեցինք Եռաբլուր, մեր հարգանքի տուրքը մատուցանելու նաեւ Արցախի ին եւ նոր պատերազմի բոլոր զորերուն, որոնց շնորհիվ որ հայ ժողովրդի անվտանգությունը գավառովի։ Ասեմ, որ մեզի համար նաեւ նույնքան կարեւոր է ցույց տալ ներծուգը հայոց բանակին, որ հագարակ ամեն աննպաստ պայմաններուն այսօր կփորձե լավապես կատարել իր վրա թողած պարտականությունը եւ երկիրը պաշտպանել թշնամիներին։ Այդ ուղղությամբ ուզեի հայտնել մեր երախտագիտությունը եւ մեծուգը, ինչպես նաեւ հատուկ հարգանքը մեր բոլոր նահատակներուն։ Արամի բարակային անհրաժեշտ է այս նշումը, որովհետեւ մենք տեսնում ենք զուգահեռներ առաջին հանրապետության եւ երրորդ հանրապետության Դժբախտաբար այս վերջին դարերու ընթացքին մի քիչ սկսած է խամրել այդ արժեքները, մանավանդ ազգային արժեքները, որոնք հայապարան դաշնակցությունը գիտեք պահած է 70 դարերու ընթացքին այդ բոլշևիկյան ռեժիմի ժամանակ եւ վերջը վերադարձուց հայրենիքին եւ պետք է ասել, որ անկախության այս 30 դարերու ընթացքին մինչեւ վերջերս այդ ազգային քաղաքականության հիմքերը, ազգային արժեքները, օրդներքը, թոշակը, այդ խորհրդանիշների մեջ են եկող հայ ժողովրդի պատկամը լավ դեղ կդազել հայրենիքի մեջ։ Հիմա դժբախտաբար սակայն որոշ չափով սկսած են խամրին, ինչպես կսեի, որովհետև այս իշխանությունների օրոք նահանջի մեջ է ազգային քաղաքականության հիմքերը, հացակումի դակ է նաև հայկական արժեքները, նույնիսկ լեզու, պատմության հիմնական ընկալումները, հայաստանյան ցարակիրական եկեղեցին եւ առհասարակ մեր ազգային ավանդը։ Եվ այդ համար է, որ եթե զուգահեռներ պիտի քաշենք առաջին եւ այս հանրապետության միջև, հիմնական այն է, որ այդ ճգնաժամի մեջ, որ ծնավ ու ավերեցավ առաջին հանրապետության երկու տարվա ընթացքին, անցել քաոսի բարակային անգամ իշխանությունները, որ այդ ժամանակ դաշնակցության ղեկավարությամբ չմոռացան նաև ժողովրդի ընկերային ապահովությունը, տնտեսական փառքավաճումը, գրթական համակարգը, վերջիվերջո Երևանի Պետական համալսարանի հիմքերը 1919-ին է որդեգրվեցավ եւ այդ քաոսի մեջ ու դակավին գալ հիվանդություն, դակավին գալ ժանդախ, դակավին գալ մալարիա եւ ժողովուրդը ամենօրյա թշնամիներու հարձակումի վտանգի տակ է, այս ամբողջը իրականացվի է, կաս հարաճաթեմ քաղաքականությունի գարու ողքին նույնիսկ 1919-ին հայտարարվեցավ նաեւ Միացյալ Հայաստանի դեսպան ամբողջական Հայաստանի ստեղծումի գաղափարը, որ անկախություն է 1 տարի հետ կփորձեցին կոզնականացնել։ Այդ իմաստով դժբախտաբար նույն ազգային ամուր հիմքերը այսօր չեն երևի այս իշխանության օրոք, որովհետև երբեմն գլոբալիզացիոնի եւ նեոլիբերալ մոդեցումներու պես արդյունք ազգային նկարակիրը սկսած է նահանջ արձանագրել, որովհետև բերությունը երբեմն խնդրարակը դարձնել կամ նույնիսկ հացակումի ենթարկել այդ կոնցեպտները։ Հակոբ Տեր Խաչատրյան, պետության մտերը երկրի անվտանգությունն ու ապահովությունը երաշխավորելն է եւ ժողովրդի բարեկեցիկ ապրելը։
կրթության, առողջապահության, արդարության, տնտեսության եւ այլ մարզերի մեջ։ Արդյոք այսօրվա Հայաստանի պետականությունը վտանգված է։ Գիտեք, պետականությունը դգարացած է, գասկած չկա, եւ այդ համար նաեւ բոլորս զգուշավորենք, որ իշխանություններու հանդեպ մեր դարած պայքարը եւ իսկապես անզիջող պայքար է, որովհետեւ մենք կարողանանք, որ այս իշխանությունները պետք է հեռանան, բայց այն պատճառով, որ այդպես գարավելու իրողութենը հեռացած են, պատերազմեն մեծ բաղություն դրած են եւ աշխարհի մեջ ընդհանրապես չկա նախընթաց, որ այդպիսի մեծ բաղություն գրող իշխանությունը վերջը չհեռանա իշխանությունը եւ արի դա ուրիշներու, որովհետեւ փրկե ինչ որ կարելի է եւ որովհետեւ հարաճիգա քայլերը լան ավելի հայանապաստ, ոչորոշ եւ ոչ նույն թեմքերով բանակցված։ Այս մեկ հաց անշուշտ ինքնին, բայց ասկի անտին, այո, վերական գերության հիմերը սկսած են նկարանալ, բայց մեր բոլորին բادرականությունն է աշխատել, որ այդ գացության չհասնենք, որովհետև իսկապես թանկ արժեք է պետությունը եւ բոլորիս սրտին խոսող էություն է, եւ մենք ամեն կնոր պետք է պաշտպանենք, ամրացնենք, ամապնդենք անոր հիմերը եւ նույն աշխատանքը մենք գտանենք անշուշտ աշխարհով մեր հայտարարի անձնահատկելու եւ մարմիններու ջամփով ամրացնելով Հայաստանի պետականության հիմքերը զորավի կանգնելով անոր իրավունքներուն ոչ անպայման իշխանության, բայց պետականության իմաստով, օժանդակություններու իմաստով, նեցուգի իմաստով, ռազմաքաղաքական եւ դարբեր համաշխարհային գետններու նեցուգաբավելու իմաստով, ինչպես նաեւ մենք ուզենք բնականաբար օրակարգի վրա պահել Արցախի խնդիրը, անոր վերականգնումը եւ ղեկավարի հարցերը, որոնք մեզ համար անլույս կմնան, որքան որ մեր ճշտամիները մանավանդ Ադրբեջանն ու Թուրքիան բնթեն թե Արցախի հայացքություն ունի, Արցախի հայացքություն ունի, Արցախի ժողովուրդը ամուր պետք է գաչած մնա իր հողին եւ ուրախ ենք, որ այնտեղ է ժողովուրդը եւ ամեն ինչ ունենք, որովհետեւ այդ դառնա հավերժական։ Հայաստանի բարակային իսկապես այս իշխանություններու հերացումն է հիմնականի մեջ, որ սկսի պետականության հիմքերով ամրապնդման նոր շրջան եւ այդ համար անհրաժեշտ է, որ իրենք անդրադառնան թե Հայաստանի սիրուն Հայաստանի պետականության սիրուն նոր շունչ, նոր ավիշ, նոր ղեկավարություն է հարկավոր Հայաստանի մեջ, որ ամրորեն խարսխված է ազգային քաղաքախոսության եւ մաքուր հայրենասիրության վրա։ Այստեղ կան 3 առաջնահերթություններ, առաջին հայկական բանակի հզորացումն է, մենք ամեն ինչ պետք է անենք, որ հայկական բանակը վերակտնե իր այն բանձալի վիճակը, որով հաղթանակներ կերտեց 1990-ական թվականներում, ինչպես նաև կարողացավ պաշտպանել երկրի անվտանգությունը մինչև վերջերս։ Այս պատերազմի աղետել հետևանքային ետքը բնականաբար աստված է այդ ընդհանուր հոգեբանության եւ իրավիճակի վրա, սակայն պետք է ամեն կնոր վերականգնել։ Այս իշխանությունները ճշմարտաբար հակառակն են գնեն խոսին professional բանակի մասին, ինչ որ կնշանակե թե ցնորք է, որովհետեւ ճշտամիներով շրջապատված Հայաստանի համար բադաթիր զինագոչը անհրաժեշտ է եւ նաեւ չափազանց կարեւոր է իրականություն երդասած իր բաժինը բերե հայրենիքի պաշտպանության գործին։ Երկրորդ խնդիրը անվտանգության գաղափարությամբ այս բադվողական հոգեբանության արտացոլացումն է ու դպավորություն ունին, որ ճշտամիներով հացակումներու թիմած երբ առաջին իսկ խոչընդոտները ցածվին, այս իշխանությունը պատրաստ է միակողմանի զիջումներ կատարելու եւ ատող նաեւ արդյունքն է ճշմարտաբար, որ ոչ միայն Արցախի փողերն են գրաված, այլ նաեւ այսօր Հայաստանի Հանրապետության գաղտնիշրջաններում մեջ ճշտամի ներխուժած է գրգին եւ կփորձե հիմքեր հաստատել, որովհետեւ քանի ուժով կարողանա բանալ այն միջանցքը, որ բանակցության ընթացքին չի ծնի։ Եվ երրորդը բնականաբար աշխարհակաղակական իրավիճակն է, որոնց համար պետք է սկսել լանք բոլորս եւ Ուկրաինայի պատերազմի Ռուսաստանի սպառվածության հանգամանքը Իրանի Հայաստան-Իրան հարաբերություններու ներկա իրավիճակը, Իրանի գացությունը, Իրան-արևմուտք ընդհանրումները բոլորն ալ ունենան իրենց աստեցությունը դարաշրջանում։ Եվ բնականաբար փորձի թափանցել դարաշրջաններս իր աստեցությունը զորացնելու համար, որ ինքնին այդքան մեծ հարց պիտի չլար, եթե չանդրադառնանք, որ արևմուտքի համար, մանավանդ ՆԱՏՕ-ի համար այն գործիքը, որոնով ուզի թափանցել դարաշրջանի մեջ եւ տարածել իր աստեցությունը Թուրքիան է։ Եվ արևմուտքը կտեսնի Թուրքիան, հակառակ իրեն ունեցած բազմաթիվ դժվարություններն Թուրքիայի հետ, որտեղ վստահելի դաշնակից չէ, հակառակադոր ադիգա կնկատի իր մեծակնին հենարանը
եւ թափանցելու կողզիկը այս տարածաշրջանի մեջ եւ շատ բաներ ադոնված է Թուրքիո այսօր, որ ադոնված չէ ասկե ասենք մոտավորապես նույնիսկ 2-3 տարի առաջ։ Այս իմաստով է գլխավոր մտահոգությունը, քննադատելի են այն ջիքերը, որ Ֆրանսիան գործե օրինակ համար օգնելու գացության եւ հացը դարավմակ եւ այդ ողջունելու երևույթը քննադատելի է Ամերիկայի մեր հայ բոլոր այդ կետերու մասին, այո։ Ինքնին անոնք Ռագան երևույթ են, բայց նաև գմնա հիմնականը ռազմավարական առումով պետք է անդրադառնալի հասկանալ, որ արևմուտքի հետաքրությունը շրջանային ներթափանցման Թուրքիո ջանքով է ընդհանրապես պատկերացրել։ 44 օրյա պատերազմի վերջ եւ նաեւ այս 2 տարիների ընթացքին աշխարհակաղակական մեծ փոփոխություններ տեղի ունեցած են մեր տարածաշրջանի մեջ, ինչպես նշեցի քանի մը կետերով։ Շատ լավ գիտենք, թե ովքեր են այսօր մեր թշնամիները, իսկ վստահ չենք, թե ովքեր են մեր բարեկամներն այսօր։ Դուք ինչպես կտեսնեք այս տարածաշրջանային փոփոխությունները։ Նախ անշուշտ պետք է բոլորս ընդունենք, որ բարեկամությունները կամ հագարագործությունները փոխադարձ շահերով վրա են մինումած եւ խնդիրը կվերապերի ազգերու կամ երկիներու հարաբերություններում։ Այդ ամենը նկատելով պետք է ասել, որ գալի չէ աներկփայորեն ասել, թե սա ունի թշնամական կամ ոչ հայանաբաց դիրքորոշում եւ ուրիշ երկիր ունի ամբողջական հայանաբաց դիրքորոշում, այդպես չէ, նյուանսավորված են, բայց կան թշնամիներ, որոնք շատ հստակ ոչ հայանաբաց դիրքորոշում ունին եւ թշնամական դիրքորոշում ունին, որքան որ Հայաստանի իշխանությունը փորձե մեղմացնել այդ սահմանումները ասելով որ թշնամի չեն հակառակորդը։ Չէ, մեզի համար Թուրքիան եւ Ադրբեջանը թշնամիներ են, որովհետեւ անոնք ուղղակիորեն նույնիսկ Հայաստանի Հանրապետության հիմքերը ոչնչացնելու համար աշխատող են եւ գաղտնիբարականներու նույնիսկ ցեղասպանական նոր դասավորումներու հագամետ ուժեր են։ Ուրեմն եթե վարկան մեկտի տնենք թուրքական եւ ադրբեջանական թշնամական վերաբերմունքը Տարածաշրջանի մնացյալ ուժերի կողմէ պետք է ասել, որ Ռուսաստանը ունի պատասխանատվություն Թաշինքներու ջանքով, որպես ռազմավարական դաշնակից։ Մենք միշտ քննադատած ենք Ռուսաստանի թերը, բայց նաև մտահոգ ենք այն իմաստով, որ փաստը ցույց տվավ վերջին շրջանին, որ իր բադավարությունը լիովին չի կատարել Ռուսաստանը եւ այդ համար է, որ ես նաև դա պերասուլիսներու մեջ նշեցի վերջերս, որ այդ Ռուսաստանը պետք է ավելի վճռական եւ ավելի բանջարդեր Ադրբեջանեն, այսինքն Ադրբեջանի հետ հարաբերությունները չվատացնելու իմաստով պետք է զոհաբերե Հայաստանը։ Եվ այս գացությունը մտահոգիչ է մեզ համար, մանավանդանով, որ ակնկալված թերը որպես ռազմավարական դաշնակից, Թաշինք ունեցող պետություն, որ պետք է միջամտել, նույնիսկ ռազմականորեն, երբ Հայաստանի սահմաններն էին վտանգված, կամ իր կողմէ կամ հապկի ջանքով, այսօր չի իրականանալ այլազան պատվովակներով, որ գիտենք աշխարհակաղակական աստեցության եւ Ադրբեջանի թերի հետ կապ ունի, ինչպես նաեւ Ուկրաինայի պատերազմի, որովհետեւ Ռուսաստանը բավական սպառած է այլ շրջաններում մեջ եւ նաեւ ժեոպոլիտիկ իր այլ խնդիրները որ ունի Սուրիո մեջ, Լիբիո մեջ, աշխարհի տարածքին, որոնց համար նաեւ Թուրքիա այսօր կարողացած է իր միջնորդական առաքելությունը եւ թերը բացացնել։ Եվ այդ ուղղությամբ են մտահոգությունները, ինչ կվերապերի Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների ջանքով, բայց մենք միշտ չդակովն ենք, որ Ռուսաստանը պետք է ինչպես կսեն անգաժմանը դա նախ իր պատասխանատվությունները հստակորեն կիրառել, ինչպես որ ինքը հայտարարած էր անցյալին, որ Արցախի բարակային որոշ չափով ցերկերը կապված են եւ պետք է երկու կողմերը ընդունին իր միջնորդությունը, բայց Հայաստանի բարակային ընդունելու խնդիր չկա, որտեղ ռազմական դաշինք գոյություն ունի եւ Հայաստանի սահմաններու օտանքորալու բարակային պետք է անպայմանորեն հաղթացվի։ Ամենի բարեկամական հարաբերությունները երկու ժողովուրդներու եւ ազգային շահերով հիմնված Հայաստան-Իրան հարաբերություններն են եւ այդ համար մենք շնորհակալ ենք եւ եղբայրապատ, որ Իրանը շատ ամուր եւով գարչած է եւ հրաբարակաբար հայտարարած է, որ ինքը թեմ է ոչ մեկ սահմանային փոփոխության եւ ոչ մեկ Հայաստանի բարակային եւ ոչ մեկ ոտնձգություններով, որ Ադրբեջանը գնե Հայաստանի նկատմամբ։ Նույնիսկ զորքեր է գուտակած Հայաստանի սահմանին, ինչպես նաև դժբախտաբար Թուրքիան է զորքեր գուտակած եւ Ադրբեջանը, եւ ադիգա լավագույն փաստ է այն ուղղությամբ, որ Իրանը ասած է, թե խոսքի սահմանեն անտին ուզի անցնել եւ իսկապես իրեն համար անընդունելի է ոչ մեկ հանդգնություն Ադրբեջանի կողմի բռնի ուժով սահմաններ փոխելու եւ միջանցնել փանալու իմաստով։ Այդ իմաստով այդ հարաբերությունները դրական են։
Գաբերը կան արևմուտքի հետ անշուշտ, քիչ առաջ նշեցինք այդ, երբ կհացնեիք որոնք են բարեկամ, որոնք են ոչ բարեկամ, փոխանակ ընդհանրացնելու ամբողջ երկրներու բարակային, ասեմ, որ շատ երկրներու մեջ մենք ունենք բարեկամական խումբեր եւ շերտավորումներ Ֆրանսիայի մեջ, Ամերիկայի մեջ, Եվրոպայի այլասան երկրներու մեջ, ընդհանրապես արևմուտքի մեջ եւ ոչ միայն արևմուտքի, որոնք անպայմանորեն պետական պաշտոնական քաղաքականությունը գնան չներկայացնել, բայց ազդեցություն ունեն այդ քաղաքականության վրա եւ մենք պետք է օգտագործենք այդ մեր ունեցած բարեկամները անհատական մագարտակի, օրենսդիր մագարտակի կամ նույնիսկ գործադիր մագարտակի մեջ գործող այդ բարեկամները, որովհետեւ իրապես բացատրեն էությունը Ադրբեջանի հարձակողաբաշտ քաղաքականության ագրեսոր լալու հանգամանքը, որ աշխարհը պետք է ացրող չի դարավարտել։ Այսինքն նույնիսկ երբեմն արևմուտքի շատ երկրներու մեջ վերջերս Ամերիկայի պաշտոնական աղբյուրների մասին եմ կամ Կանադայի բարակային օրինակ դերգին այդ գերց հավասարության ծրող ներկայացուցա, որ կոնֆլիկտը պետք է դատվի, երկու պետությունները պետք է հասկանան, որ բռնի ուժով գարի չհասցուցել, այդ խրադը, այդ քարոզը Հայաստանի մեջ չունի ներկայ։ Հայաստանը հասկացած է, որ բռնի ուժով չլուծվի եւ բանակցության պետք է լա, բայց ըստ երևույթին այդ պատկամը չի հասկացած Ադրբեջանը եւ ընդհանրակը ամեն արիտ կօգտագործե, միջազգային ամեն խառնաշփոթ վիճակ կօգտագործե, Ռուսիո սպառազլալը կօգտագործե, Իրանի հիմա ներքին հարցերը օգտագործել, որովհետև վերջերս նաև ժողովրդային որոշ խնդիրներ կան Իրանի մեջ այսօրում, որովհետեւ այդ արիթեն օգտվելով ինքը ռազմականորեն նոր հաջողություններ արձանագրել, ճակատավոր հաջողություններ արձանագրել եւ հողեր գործել Հայաստանը։ Վերջին օրինակը այս առավոտյան դեղի ունեցած դեպքերն են, որոնց համար դժբախտաբար ունենք վիրավորներ, որ հակառակ հրաթաթարին Ադրբեջանը միշտ փորձել դեսնել թե որքանով պաշտպանունակ է մեր սահմանները եւ որքանով պիտի հագասացե հայկական բանակը։ Սա վստահություն ներշնչող իրավիճակ չէ։ Հակոբ Տեր-Խաչատրյան, Հայաստանը մաս կկազմի ՀԱՊԿ-ին, Հավաքական անվտանգության եւ պաշտպանության կազմակերպության Ռուսաստանի գլխավորությամբ, որը օթանի նմանող ռուսական հակագշի տակ գտնվող կազմակերպությունն է։ Այսօր ՀԱՊԿ-ին մաս չեն կազմել ոչ Ադրբեջանը, ոչ Թուրքիան, սակայն ոչ 44-օրյա պատերազմին, ոչ այլ սեպտեմբեր 13-14-ի Հայաստանի Հանրապետության վրա հարձակման ժամանակ ՀԱՊԿ-ը միջամտեց Հայաստանի օգտին։ Ինչպես դուք կբացատրեք այս մեկը։ Վստահ է, որ ՀԱՊԿ-ը որպես կազմակերպություն չի հասունացած, այսինքն ՆԱՏՕ-ի նման չէ, այն հասկացողությամբ, որ ՆԱՏՕ-ն է եւ այսօր դիրի երկար փորձառությամբ եւ ընդհանցակվող պետությունների ցանցով իսկապես դարձած է աշխարհի մեջ ամենահեղինակավոր, այսպես կոչված զինական դաշինքը, որ փոխադարձ պաշտպան համար է այդ երկրում։ ՀԱՊԿ-ը այդ վիճակի մեջ չէ մեկ։ Երկրորդը ՀԱՊԿ-ը օգտագործե այնպիսի բادرակներ, որ մեզ համար ընդունելի չէ։ Հայապական դաշնակցության տեսակետի մանավանդ շատ անընդունելի են բادرակները, թե նկատունելով որ սահմանազատում եւ սահմանակցում դակավին դերի չէ ունեցած Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, կան խնդրահարույց հողամասեր, չժշտված խնդիրներ եւ սա բազապես սահմանային խնդիր է եւ իրապես հարձակում չէ Հայաստանի վրա։ Գիտեք, ասիգա անընդունելի մեկնաբանություն է, որ իրենց բազապես դնողը խուսափելու վճռական քայլեր արել է։ Միակ վճռական քայլը, որ արվեցավ, իրենց պատասխանողները ուղարկել էր Հայաստան, որովհետեւ գացության դերական դերմի վրա, նույն ծավալը իրենք պետք է այցելեն Ադրբեջան եւ պատասխանեն հadoop դերակիր, թե ՀԱՊԿ-ը ինչպես պետք է շարժի, որովհետեւ Հայաստանը թիմած է ՀԱՊԿ-ին, հակառակորդ սկսնական շրջանին դարակացություն կար, թե ինչ հոդվածով է թիմած, թե ՀԱՊԿ-ի բարակային, թե Ռուսաստանի բարակային, բայց Հայաստանը կբնթե, որ ինքը թիմած է պետք է հաջողություն ստանալու համար, բայց չի ստանալ հակ եղածը։ Այդ իմաստով հուսախապենք, որովհետև ճիշտ նշեցիք, որ ՀԱՊԿ-ի անդամ միայն Հայաստանն է այս խնդիրներում մեջ, ոչ Թուրքիան, ոչ Ադրբեջանը անդամ են, եւ բնականաբար Թուրքիան հավանաբար երբեք անդամ չլա, բայց Ադրբեջանի բարակային ճնշում կա Ռուսաստանի եւ այլոց կողմից, որ միանա ՀԱՊԿ-ին, բայց ինքը չի միանա, որտեղ ուզեի հավասար հերավորությունը բահել թե արևելքեն, թե արևմուտքեն։ Հակառակ այդ իրողության, որ Հայաստան ամրորեն գարչած է այդ գազམ་ագերբության, հիաստապության առաջնորդեց, որովհետև առաջին կոզնական փաստ է, այսինքն ինչի հիմա եղածը թուղթի վրա էր, ինչի հիմա ՀԱՊԿ-ը հասկացողություն ուներ, որ
կոզնագանի չեր անցած դարաշրջանի մեջ եւ հիմա լավագույն պայմանն է որ ադիգա շարժի։ Ուրեմն այս թամթավեցնող քայլերը, այս անիմաստ խոչընդոտները, բادرվակները որ գտնվին կոզը չնելու համար եւ ցկցկումները որ դեղի ունենան միայն դժբախտաբար քարյուր գլեցնեն թշնամու ստեղծած գրագի վրա եւ հավելյալ արիտ կուտան որ Ադրբեջանը հասկանա թե իրականության մեջ ինքը կարող է միայն ուժով լուծել իր արժեվ տրված հարցը։ Հակոբ Տեր-Խաչատրյան, անցյալ շաբաթվա ընթացքում երկու բառով խոսեցի քիչ առաջ, Հայաստան այցելեց Ամերիկայի Միացյալ Նահանգներու կոնգրեսի ներկայացուցիչ հայամետ Նանսի Պելոսին, որը այցելեց Տեռնակապերտ, չվարանեց խոսելու հայոց ցեղասպանության մասին ու անվանեց Ադրբեջանին իբրև նախահարցակ եւ խոսեց ռազմական, նյութական եւ քաղաքական օժանդակության մասին։ Ձեր կարծիքով որոնք են այս այցելության հիմնական արդյունքները Հայաստանի համար։ Հիմա դժվար է անմիջական արդյունքների մասին խոսել, որովհետեւ շատ թարմ է դակավին այդ այցելությունը եւ այդ հետևանքները։ Բայց որ նախ իսկապես մենք երախտաբար ենք որ Նանսի Պելոսին եւ իրեն մանավանդ ընկերակցող պատվիրակության անդամներ, ինչպես Ֆրանկ Կոլոնը, Ջակի Սպիրզը, Գաբուրիշներ շատ լուրջ հայանոց դիրքորոշումներ ունեցած են անցյալին, շատ մահացու բարակային Հայաստանի օժանդակության, Արցախի հատկացվելիք օժանդակության, ցեղասպանության ճանաչման եւ այլն։ Եվ մանավանդ նախագահ Բայդենի հայտարարությունների հետ Նանսի Պելոսին ավելի վճռական գեցվածք է ցուցաբերած, որը մի մոդակ որ նույն Նանսի Պելոսին որ նախորդ իշխանությունները որոնք դեմոկրատ էին, իր ջամփով նաեւ երբեմն այդ նախագծերը որ ունեին մեծ թիվով օժանդակներ կոնգրեսի մեջ լանանոնք սենատորներ մանավանդ ներկայացնող բալադի ինքն էր որ արգելք կանտեսանալ որ կա կրեալության ընդհանրապես որպես որովհետև այդ ժամանակվա վարչակազմը նույնիսկ դեմոկրատ վարչակազմը Բիլ Քլինտոնի դարիներում կամ Օբամայի դարիներում չէին ուզել որ ադիգա թվի քվեի եւ այդ ուղղությամբ Պելոսին ընդհանց տված էր իր գուսակցության առաջադրանքին Բայց ինքը անցնապես միշտ հայտարարած է որ կողմնակից եղած է եւ նաեւ աչագից ուզածելալ Հայաստան բայց պետք է շեշտել որ օրենսդիր իշխանություն երբեմն իր բաժինը գնե Ամերիկայի բարակային ինչպես նաեւ Ֆրանսիայի բարակային ալադորենապետեսան բայց կոզատիր իշխանությունը անպայման չի հետադարձել կամ գաղավաղ է այդ որոշումները լավագույն օրինակ Ամերիկայի բարակային 907-ը բարբերության խնդիրն է, որ կոնգրեսը որոշումը անցուցած է, բայց նաև դված է հնարավորություն նախագահային, որ պետք է հազարի ջամփով գտնե գացությունը եւ ամեն տարի գործե այսպես կոչված շրջանցել այդ արգելքը, որ զենքերու վաճառումն է Ադրբեջանի։ Մինչև այսօր դակավին շարունակաբար ամերիկյան վարչակազմը ներառյալ Բայդենի վարչակարգը շրջանցած է այդ եւ գաբերը ստեղծած է Ադրբեջանի հետ։ Ուրեմն մեր ակնկալությունն այն է մանավանդ ինչպես որ հացուցիկ հետևանքները ինչ լինի մեր անպայման է որ այլևս հայտարարությունները անտին պետք է անցնի արևմուտքի պետությունները մանավանդ Միացյալ Նահանգները եւ կոզնական քայլերու թիմեր հիմա քաղաքական օժանդակություն տեսնենք ինչպես է որ պիտի հստակորեն արձանագրվի մագի օրինակ խորհրդի քննարկումների ժամանակ ամերիկայի գեցվածքը այդ կանալ հստակ չէ, ասենք ավելի վճռական էր Ֆրանսիայի գեցվածքը, Ռուսիան շատ թույլ գեցվածք ուներ հակամարտությունը, այսպես կոչված հավասարապես երկուտյալ հանցանքների իմաստով, Ամերիկայի բարակայինը մի քիչ այսպես ինչպես կսեն Հայաստանի մեջ խժժված է պատկերը, բայց մենք ունենք այնտեղ բարեկամներ, որոնք հստակորեն կբահանջեն Ամերիկայեն, որպես քարտուղարությունը, որպես կոզատիր իշխանության օղակ Ջանչնա հացագողաբաշտ լավու հիմքը այս իրողության, որ եթե ագրեսոր չէ, Ադրբեջանը անժանակ այս ամենը գվերածվի, գիտեք, երկու թրացնելու շարունակական փախումներով։ Դա թե հացագողն ու զոհը իրար հետ միշտ շփոթելու ընթացքի մեջ են աշխարհի ուժերը։ Եվ այնտեղ է որ պետք է փոխվի։ Այնտեղ որ քաղաքականությունը այլևս պետք է դուրս գա այդ գերց հավասարության սկզբունքին։ Պելոսի այցելության ժամանակ բնականաբար Ամերիկայի հետաքրքրող ուրիշ հարցեր ալգար, որոնք մենք չենք կնապաշնել։ Առաջինը բնականաբար ռուսական աստեցությունների լրիվ Հայաստանը հերացնելու խնդիրն է։ Մենք կհավատանք, որ Հայաստանը պետք է բոլորի հետ լավ հարաբերություններ մշակել, բայց պետք է ընդունել հատուկ թերը, որ Ռուսաստանը ունի դարաշրջանի մեջ։ Այդ չտեսնելը եւ չանդրադառնալը
բազադես անիրաբաշտ մոտեցում է։ Բայց ադիպե չի արգելի, որ Հայաստան նաև ունենա լավ հարաբերություններ, ինչպես ուներ անցյալին շատ արևմուտքի պետություններով հետ, նույնիսկ Եվրոպական միության, Եվրոպայի խորհրդի անդամ դառնալով եւ այլն, որ պետք է բահե եւ զարգացնե։ Այո, բայց այսօր մթնոլորտ մկա, որ Հայաստանը դեպի արևմուտք հրելու մթնոլորտ մկա եւ ձեր կարծիքով վտանգավոր չէ ադի, որովհետեւ Ամերիկան շատ հեռու է Հայաստանեն եւ արևմուտքի դուրը Թուրքիան է Հայաստանեն։ Ուրեմն Քանք այդ հարցին, որ սկիզբն մեր խոսակցության միջեցի, բայց ամբողջացեմ նախորդ կետից մեջ անել, որ Հայաստան-Ռուսաստանի մասին խոսեցա, բայց նույնքան կարևոր է, որ ամերիկյան ասվերջին այցելության ընթացքին նորեն լուսացակի դա գտնվեցավ Հայաստան-Իրան հարաբերությունները, որ բնականաբար արևմուտքի մանավանդ Միացյալ Նահանգներով ակնոցով անընդունելի են, որովհետև իրենք Իրանը շրջանցելու, Իրանը մեկուսացնելու այլազան պատճառներով, որոնք չեմ ուզում մտնել, քաղաքականություն գործեն եւ այդ ուղղությամբ ակնարկներ կատարվեցան։ Այս բաժինները մենք չենք գնալ բաժնել եւ այդ համար երբեմն գմեղաթրի անգամ ճաշնակցությունը, որ ինչու համար այդքան գարչած է Ռուսաստան-Իրանը, մենք որը մեկեն գարչած չենք։ Բայց նաև իրավաշտորեն պետք է վերլուծենք հարցերը եւ այս անդրադառնանք, որ ամենի բարեկամական հարաբերությունը օրինակ Իրանի հարաբերությունները ունի Հայաստանի հետ եւ նաև իր հայտարարությունը գործե նաև խոսքեն անցնի կոզի։ Սակայն շատ ճիշտ ասիք, այս ամենուն հետևանքն նաև այն է, որ սին հույսեր կսկսին արտանալ ժողովրդի մեջ, որտեղ այս խոստումներու մեկ մասը պաշտոնական հանգամանք չունին, օրենսդիր իշխանության ներկայացուցիչներն որ գնեն, այդ չի նշանակել, որ կոզատիր ամիջավես պիտի ցածկե եւ այդպես առաջնորդվի իր հարաբերությունների մեջ, բայց այո գա հատուկ ջիկ արևմուտքի կողմէ, մանավանդ Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմէ, որովհետեւ խթանե Հայաստանի մեջ պրո-արևմուտյան եւ պրո-ամերիկյան կողմնորոշումը։ Մինչև անժանակ այդ կմնա որոշ արժեքներու մագարտակի վրա, որոշ հասկացողության մագարտակի վրա, ժողովրդավարության դարածման մագարտակի վրա, անշուշտ որ Ամերիկայի մեջ եւ արևմուտքի մեջ այս ժողովրդավարությունը հավասարացելով իրականում, մինչև անժանակ այդ բաժնի մեջ կմնա խնդիր չկա, բայց երբ գանցնի եւ այլևս Հայաստանի փորձեն լծակ դարձնել արևմտյան պետությունները այլապես ունեցած շահերեն, այդ շատ վտանգավոր թվություն է եւ նաեւ ճշտամական գեցված կառտնցնե դարձաշրջանի մյուս ուժերուն հետ, այսինքն Ռուսաստանի եւ Իրանի հետ եւ հոն է վտանգը, որովհետեւ այնպես չէ որ Հայաստանը պետք է գտվականապես մեկ այսպես կոչված ուղղություններ անցնի մյուս ուղղություն, adică միայն ավեր գլա Հայաստանի բնակային, Հայաստանը պետք է բոլորի հետ փոխանցել լավ հարաբերություններ, բայց հատուկ դեր դա դարձաշրջանի մեջ գործող ամենակարևոր ուժերուն, որ Ռուսաստանն ու Իրանն է, բայց նաև գտնեմ միջոցը անցյալին կդարձել եւ ստայն որ գարի է նաև գտնել ավակային, որովհետեւ լավ հարաբերությունները մշակե, բահե եւ զարգացնե նաև արևմուտքի հետ։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոն նաև ՄԱԿ-ի ամբիոնեն հստակորեն նշեց Ադրբեջանի հարձակողական կողմ լալու իրականությունը։ Արդյոք այսօր որևէ հույս կարելի է կապել դեռ Յահկի Մինսկի համանախագահներուն, գործ ունին ունելիք իրենք։ Մենք ունենք դակավին ակնկալություն, հույսը մեծ բառ է, բայց ակնկալություն ունենք Մինսկի համանախագահող երկրները, մանավանդ Ֆրանսիան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները, որտեղ Ռուսաստանն անգամ հայտարարած է, որ դրանհամար վարկագճակի խնդիրը լուծված չէ։ Միայն մեր թշնամիներն են, որ գշեփորեն, թե այս բարերազմը այնքան հանգամանորեն լուծեց այդ հարցը, որը մեծակույն հաղթանակ էր եւ գալի չէ այսօր Արցախի հարցի մասին խոսել, որ ամբողջովին անընդունելի մոտեցում է։ Բոլոր բանակցությունները միշտ եղած են նաեւ ազգային ինքնորոշման հիմքի վրա եւ այդպես էլ պետք է շարունակվի։ Այստեղ այո, կարևոր թեև գտնախաղալ թե Ֆրանսիան, թե Ամերիկայի Միացյալ Նահանգները վճռական քայլեր առնելով եւ բնթելով, որ այդ ֆորմատը վերակենդանացվի։ Եվ այդ ֆորմատի մեջ ուզե կամ չուզե Ագարագ երկամքին Ադրբեջան պետք է ներկայացվի, որովհետև Արցախի հարցը շատ հեռու է դակավին վերջնական լուծման պատկերացումը ստանալ է, կան անմիջական խնդիրներ, ինչ որ գրավյալ հողերու խնդիրներ, որ Ադրբեջանը նույնիսկ նախկին լղիմի մազեն հողաշերտեր գրաված է եւ նաեւ ամեն կնով աշխատանք կդանի խեղաթյուրելու պատմությունը, փճացնելու հայկական հետքերը եւ նաեւ բնակեցնելու այն շրջանները օտարամուտ անցելով, որովհետեւ այդ բնիկ բնակչության, ինչպես է Արցախի բարակային,
Արցախը հավանաբար մեր Հայաստանի ներկա Հայաստանի ամենե փնիկ ժողովուրդ ունեցող շրջանն է, որ հազարամյակներ շարունակած է մնալ այնտեղ եւ չէ խեղաթյուրած իր նկարակիրը եւ իր պատրաստականությունը վերջած մնալու հողին։ Այդ իմաստով շատ ներիկ կա եւ այնտեղ այո ոչ տեղեկատվություն դեպան Ֆրանսիան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ արևմուտքի այլ այազան երկրներ, նույնիսկ Եվրոպական միությունը, բայց ադիգա պետք չէ լա ի հեջուգս ճշտամանքի ստեղծումով շրջանի մեջ դիրական ներկայություն ունեցող այլ ուժերով։ Հակոբ Տեր-Խաչատրյան, նկատի ունենալով մեր բարեկամ պետություններու կեցվածքը Հայաստանի այս դժվար պահերուն, ինչպես կարելի պիտի լա հաղթահարել մեր առջև ծառացած դժվարությունները եւ հայ հեղափոխական դաշնակցությունը ինչ դեր կրնա խաղալ երկիրը այս քաոսեն դուրս բերելու համար։ Նախ Հայաստանի բանակային հստակ է, որ պետք է շատ ավելի բնականոնանան հարաբերությունները Ռուսաստանի եւ Իրանի հետ։ Մենք այսքան առաջ այդ ունեցած ենք IPFM-ին նույնիսկ խոսելու այն դխրահրճակ վիճակին, որ հասած էր այդ հարաբերությունները 2020-ի պատերազմին առաջ։ Այսինքն դուք լավ գիտեք, որ 2020 սեպտեմբերին առաջ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները խորճալի վիճակի մեջ էին, իսկ Իրանն շատ մահացող թշկող էր Հայաստանի կեցվածքներն։ Երկու մեծագույն սխալներ, որ Հայաստանի քիչ ղեկավարության մեծամտության եւ չափազանցված ինքնավստահության որպես արդյունք հասած էր այդ մագարտակին։ Այդ հարաբերությունը վերականգնելու խնդիրն է եւ ադուությամբ ներիկ ունի Հայաստանը դարաշրջանային այդ քերուժերու գաբակցությամբ։ Երկրորդ, այդ սխալ օրակարգեն պետք է հեռանա Հայաստանը։ Ամեն քնող խաղաղությունը չի նշանակել, որ այդ պիտի բերե շրջանի մեջ արժանապատիվ խաղաղություն, որ լավ մնայուն։ Այսօր մեր ճշտամիները լավ կհասկանան, թե երբ Հայաստանի իշխանությունները խոսին իրենց այսպես կոչված հանձնվողական վիճակ են, վարդված լալու հանգամանքային խաղաղության մասին, այդիկա ինչպես Հայաստանի մեջ գործած են այդ բարի կապիտուլյացիայի մեկ նոր երևույթ է, այսպես կոչված ինքը փրկելու մեկ երևույթ է, եւ դուք լավ գիտեք, որ արժանապատիվ խաղաղությունը չի կա շրջանի մեջ, եթե ուժերը նվազագույն հավասար չի կարողանում փանակցի։ Այսօր հավասար գալի չէ փանակցի Թուրքիայի հետ օրինակ։ Եվ երկրորդ ճակատ բանալ եւ Թուրքիայի հետ փորձել առանցին այդ հարաբերությունները բնականացնել, այն միամիտ երազանքով, որ Թուրքիան նախապայմաններ պիտի չտնե, ընդունելի չէ։ Ուրեմն երկրորդ հարցը Հայաստանի բարակային, որ պետք է իր աչքերը փանա եւ անդրադառնա իշխանությունը, այն է թե այսպես կոչված Հայաստան-Թուրքիա այդ քննարկումները, որ ունենան, ոչ մեկտեղ չեն առաջնորդել, մինչեւ այն ժամանակ, որ Թուրքիան նախապայմանները վաստճանցի մեկ, երկրորդը շարունակապար հայտարարել, որ իրեն համար չափազանց կարևոր են Ադրբեջանի շահերը եւ իրենք նույն ժողովուրդն են երկու բելություն։ Եթե այդպես է, ինչպես կարելի է որ մեկ ժամանակ համգնեցնել այդ շահերը, երբ որ Ադրբեջան ամենօրյա հարձակումի կենթարկվի Հայաստանը եւ իր այդ հարձակողաբաշտ գծվազան քաղաքականությունը վարչանցած։ Թե մենք որպես դաշնակցություն ինչ կարող ենք անել, մենք մեր ունեցած համաշխարհային ցանցով միշտ աջակցած ենք, որ Հայաստանի բանակցային ցերկը հզորանա։ Իշխանությունը դժբախտաբար չունի այն հմտությունը եւ իմաստությունը անդրադառնալու, որ այդ մեծ զենքը նաեւ ինքը պետք է վերածի բանակցային հարաբերություններով։ Այսինքն եթե տեսնելի ինտիմություն, եթե այսպես կոչված ազգային քաղաքացիական ուժերը, հայրենասիրական ուժերը Հայաստանի մեջ թե աշխարհի դարածքին ինտիմություն ցույց կտան Հայաստանի ներկա քաղաքականության, ներկա իրավիճակին փոխած, այդ նաեւ գտնա զորացնել Հայաստանի ցերկերը բանակցությունների ընթացքին, որովհետեւ ճշտամիներն անդրադառնան, որ երբ հացը կա Հայաստանի պաշտպանության, դա մեկ հայկական համախոհություն, որ պատնեշ է եւ որ իրենք կոդ ունին ամբողջ աշխարհի հայության հետ։ Բայց հոսք ու կա նաեւ իրենց այս իշխանությունները Հայաստանի մեծագույն սխալը, որ փոխանակ վազանցնելու իրենց բաժանարար քիծերու եւ ժողովուրդը բաժան ունելու, իսկ ավելի վատը այդ բաժանարար քիծերը Հայաստանին թուսալ արտադրելու եւ սփյուռք բերելու իմաստով փոխանակ այդ քաղաքականությունը շարունակելու որ ճշմարտապատակին շարունակվի, պետք է ինքը նախաձեռնություն առնի համահայկական այդ համախոհությունը ստեղծելու, անդրադառնալով նաեւ որ ինքը պետք է զիջի իր իշխանության գաղտնի ուղղակներ, որ նոր ուժեր կարողանան բանակցել եւ առավելագույն նպաստավորեն Հայաստանի։ Վերջիվերջո դերմուկա, որ ամեն անց,
ամեն կուսակցություն անհրաժեշտ է որ անդրադառնա իր անձնական եւ կուսակցական շահերեն անդին գա pedagogan շահը եւ եթե պետք է անգամ ինքնին զոհ արչարուն համար այս իշխանությունը պետք է անդրադառնա անոր եւ արիթը դա ուրիշին որ նոր աչքերով նոր մոտեցումներով փրկե ինչ որ կարելի է եւ նույնիսկ բարելավե եւ որոշ հայանպաստ գեցվածնելու փերը Հայաստանի բանակցային ընթացքը իրենք հստակորեն այդ չեն կարողանալ որովհետեւ միշտ պիտի ունենան իրենց կրնակին ապահովված լինելու հանգամանքը եւ ամեն ինչ միագողմենորեն զիջելու դրամատուրգությամբ որակված իշխանության սահմանումը Շատ շնորհակալ եմ Հակոբ Տեր-Խաչատրյան այս հետաքրքիր տեղեկությունների համար հաջողություն կմաղթեմ ձեզ եւ ցտեսություն Ընտրեմ շնորհակալություն ձեզի եւ մենք մինչեւ վերջ շարունակելու ենք մեր պայքարը հանուն հայրենիքի եւ մեր թաթի Շատ շնորհակալ եմ ցտեսություն ձեզ